ինչ որ մենք ենք ասում արդարադատության հետ համատեղելի չեն, ինձ չեն համոզել, ավելին ես գտնում եմ, որ այն իրավիճակը, որը առաջանում է, առաջացել է այսօր եւ առաջացել է այդ որոշումը կայացնելու արդյունքում, դա արդարադատության հետ համատեղելի չէ, պարզ պատճառով, որ կիրառված նորմի սահմանադրության հետանհամապատասխանության հետևանքով առաջացել է վիճակ, երբ անձիարարքում կա անցակազմ եւ նա արդարացվել է։ Պարոն Բաղդասարյան, քանի որ մենք չենք ծանոթացել այդ որոշմանը, որովհետեւ չենք ստացել, այսպիսի մի հարց, եթե մաչելի բացատրեք, Աննա Դանիբեկյանը ինչպես է հիմնավորում արդարացման իր որոշումը։ Քանի որ չեմ ծանոթացել, չեմ կարող մանրամասն ասել, այն ինչ որ ասացի, որ ինձ չի համոզել, ասացի նրա հիման վրա, որ ծանոթացել եմ երեք զանգվածային լրատվության միջոցներում ներկայացված պաշտպանների մի քանի համառոտ դիտարկումներին։ Ես ասում եմ, որ այդ դիտարկումները ինձ չեն համոզում։ Պարոն Արմասարյան, անդրադառնալով կաշառք ստանալու դրվագին, պաշտպաններն ասում են, որ դատարանները կալանավորման, կալանքի հարցը քննելուց միշտ հաստել են, որ հիմնավոր կասկածի բացակայությունը այստեղ արկա եւ որ այս մեղադրանքը բավականին թույլ է, չհաստատված է, ուղղակի այսպես, ինչպես իրենք են ասում, ձևական մեղադրանք է եղել, կալանքը որպես արձակ կալանավորվի, ինչպես կարծակայինք եք սրան։ Դրանք սուբյեկտիվ գնահատականներ են, սա օրենքով սահմանված կարգով առաջադրված մեղադրանք է, որի հիմնարվածությունը կարող է գնահատել հիմա բացառապես սույն դատարանը, որը քննում է քրեական գործը։ Մնացած գնահատականները չեմ ուզում մեկնաբանել ուղղակի։ Մաքսին, այս գործով ունենք վկաներ կաշառքի դրվագով, որոնք հետախուզման մեջ են, այսինքն ինչպես է դա կարգավորվելու, այդ հարցը ինչպես է դնում։ Այսինքն վկաների չներկայանալու։ Դա կխոչընդոտի, չի խոչընդոտի։ Ընդհանրապես վկաների բացակայությունը որոշակի լուծումներ է ենթադրում քրեական դատավարության օրենսգիրքը, նախատեսում է դեպքեր, երբ վկան կարող է չներկայանալ, կանգնանք թե որ վկայի մասին է խոսքը, արդյոք կան բավարար լուրջ պատճառներ, որպեսզի նա չներկայանա, միջոցներ կներձեռնարկենք ներկայությունն ապահովելու ուղղությամբ, հաջողելու կամ չհաջողելու դեպքում համապատասխան հետևանքներ կառաջանան։ Պարոն Բաղդասարյան, այս գործից մեկ այլ գործի մասին, Նարեկ Ալեքսանդրի Սարգսյանի կալանավորման որոշման, եթե դատարանը վճռաբեկ ինչ է գտել, ինչու է հիմնավորել։ Ես այդ որոշմանը չեմ հասցրել ծանոթանամ, գիտեմ, որ վճռաբեկ դատարանը բավարարել է իմ կողմից ներկայացված բողոքը, գտել է, որ բողոքը հիմնավոր է, այսինքն բավարար են եղել մեր փաստարկներն այն մասին, որ կալանավորման հիմքերը առկա են եւ կալանավորումը գրավող փոփոխելու մասին որոշումը եղել է ոչ հիմնավոր, եթե համառոտ ներկայացնենք։ Դրանից Համվելի Մարտիրոս Սարյանի այդ գծանկարների հատվածը կարող եք ասել, եթե կարելի է, ինչու է համվել, որովհետեւ ըստ էության սկզբում նաեւ դրանով էր անցնում Նարեկ Սարգսյանը։ Հարցը շատ հետաքրքիր է, չի կարող այլ պատասխան լինել մեղադրանքից ինչ որ բան հանելու, քան այն, որ մեղադրանքի այդ մասը հիմնավոր չդիտվի, այլ պատճառ չի կարող լինել առհասարակ։ Ոչ ուզում մեղադրանքը դրա ապացույցներով բավարար չափով հիմնավորված չի դիտվել, եթե որևէ հատված մեղադրանքի, ոչ միայն այդ գործով, ցանկացած գործով, եթե որևէ մասով մեղադրանքում ինչ որ դրվագ չի ներառվում, ուրեմն դա ունենում է համապատասխան դատավարական պատճառներ։ Իսկ գուցե ժառանգների հետ են ընդհանուր հայտարարի եկել, չգիտեմ, ես ուղղակի այսպես հարցնում եմ։ Չեմ ուզում քննարկենք այդ քրեական գործը, ինձ այդպիսի տվյալ հայտնի չէ։ Պարոն Բաղդասյան, սահմանադրական կարգի հստակման գործով ձեր ասած հատվածներին պաշտպանների հրապարակած նաև մենք ոթանով ծանոթացել ենք, այնտեղ Աննա Դանիբեկյանը քննում ունի, որ սահմանադրական դատարան դիմելով նա ոտնահարում է անձնավարության կանխավարկածը։ Այս դիտարկման ինչպես է կանդիդատան, դուք չեք տեսնում անձնավարության կանխավարկածի ոտնահարման խնդիր։ Ոչ, հենց դա էր, որ ասում էի, այստեղ արդարադատության հետ անհամատեղելիություն չկա, չկա նաև անմեղության կանխավարկածի սկզբունքի խախտում, ինչու եւ նախորդ նիստին ներ հիմնավորումները ներկայացնելիս ես մի կարևոր փաստարկ էի ներկայացրել, որը մեծ հաշվով իրավունքի զարգացման դրսևորում էր, այսինքն ներկայացնում էինք դրսևորում, որը այսօր արդեն իրավունքում կա, մեր իրավաբանները բոլորը եւ պրակտիկ իրավաբանները նաեւ նույնիսկ անհամատեղելի են նույն կերպ համարում, որ դատարանը երբևէ դեպի խստացման ուղղված գործողություն կատարի։
քրեական դատավարության օրենսգրքի նախագծում, որը ազգային ժողովում առաջին ընթերցումը արդեն ընդունվել է, դատարանը նույնիսկ հնարավորություն է ստանում առարկի իրավաբանական որակումը առանց դատախազի համաձայնության փոփոխել խստացման առումով։ Այսինքն, այդ մոտեցումը մի քիչ հին մոտեցում է։ Դրա պատճառաբանությունը գիտեք որն է, որ այդ հնարավորության բացակայության պատճառով դատարանը զրկվում է օրենք կիրառելու հնարավորությունից, սահմանափակվում է այլ սուբյեկտների կողմից իրականացված իրավակիրառմամբ, զրկվում ինքնուրույն իրավունք կիրառելու, օրենք կիրառելու հնարավորությունից, եւ ըստ էության ստիպված լինում գնահատական տալ տրված մի փաստերին գնահատական տալ մի իրավական գնահատականի շրջանակներում, որի հետ ինքը համաձայն չէ։ Այդ դա է հարթարադատության անհամատեղելի։ Միգուցե մասնագիտական առումով բարդ եմ ասում դա, բայց պատկերացրեք, որ որևէ մեկին մեղադրես կողոպուտի համար, դատավորը գտնի, որ այդ անձի կատարած արարքը ավազակություն է, եւ հնարավորություն չունենա այդ նույն փաստերի անունը դնել ավազակություն, ու ստիպված լինի որոշում կայացնել կողոպուտի մեղադրանքի շրջանակներում։ Ինչ որոշում էլ որ կայացնի, ինքը արդարադատության անհամատեղելի է։ Նույնիսկ եթե արդարացնի, անհամատեղելի է, ինչի, որովհետև այդ արդարացման դատական ակտը կայացնում է մի դատավոր, ով գտնում է, որ այս անձն ավազակություն էր արել։ Այդ իրավունքի զարգացումը գնում է դեպի նրան, որ դատարանը այդ սահմանափակող չափանիշներից դուրս գա ու կարողանա ինքնուրույն իրավակիրառում իրականացնել։ Հետևաբար, եթե կա անմեղության կանխավարկածի սկզբունք, կան նաև դրա երաշխիքներ։ Անմեղության կանխավարկածի սկզբունքը չի կարող դատարանին զրկել դատարան լինելու հնարավորությունից, մեր ասածը դա է։ Եվ մենք փաստարկներ ենք բերել հենց այն մասին, որ դատարանը պետք է բարձրացնի այդ հարցը, այն կարգավորումները, որոնք իրեն զրկում են մեզ հնարավորություն տալու հնարավորությունից, որ մենք փոխենք մեղադրանքը։ Արդյոք համապատասխանում է արդարադատությանը։ Լավ, արդարադատությունն այն իրավիճակը, երբ որ բոլորս կարող ենք ասել, որ անձի արարքում այս հանցակազմը կա, եւ այս հանցակազմի մասին խոսում ենք, որովհետեւ հատուկ նորմը վերացվել է, մնացել է ընդհանուրը, ու չենք կարողանում դատավարական որևէ գնահատական տալ։ Դա արդարադատությունն է, լավ արդարադատությունն է, մենք հենց դա ենք ասում։ Կարո՞ղ եք ասել, ինչու էի սկզբանը, երբ որ բարձրացանում էր հարցը, որ իրավական ակտով խնդիր ունի 301-ը, դա մեղադրանք փոխելու հիմք չէ։ Նախ ես գտել եմ եւ հիմա էլ եմ գտնում, որ ինքը խնդիր չուներ, բայց խնդիր ունենալու վերաբերյալ կանխատեսումները բավարար չեն, որ դու ընտրություն անես հոդվածների մեջ արարքը որակելիս։ Դա ճաշակի հարց չէ կամ կանխատեսումներով որակելու հարց չէ։ Քանի դեռ քրեական օրենսգրքում կար այդ հոդվածը, արարքը չէր կարող որակվել 309 հոդվացի 3-րդ մասով։ 309 հոդվացի 3-րդ մասով արարքը կարող էր որակվել միայն այդ հոդվածը չլինելու դեպքում, ինչ պատճառով էլ որ ինքը չէր լինի։ Այսինքն դա ընտրության կամ հետոյի կանխատեսումների հարց չէր, նույնիսկ եթե այդպիսի վիճարկումներ լինեին։ Բայց դուք կասկածը տակեք գնում սահմանադրական դատարանի որոշումը, բան որ ամեն ինչ կարող է ասում են դուք որպես իրավաբան չիք կանխատեսում, որ նման ինչ կարող է լինել։ Ինձ թվում է ես հարցին պատասխանեցի, դուք ձերևի հարցի պատասխանը դուր չեկավ։ Լավ էին անում, որ կանխատեսում էին։ Ես ասում եմ, որ կանխատեսումները իրենք բավարար չեն, որ դու դրանով ընտրես արարքի իրավաբանական որակում։ Հիմա եթե սպանության հոդվացի վերաբերյալ որևէ մեկը կանխատեսում անի, կարող եմ ես սպանությունը որակել ծանր մարմնական վնասվածքով, մենակ այն պատճառով, որ պաշտպաններից որևէ մեկը կանխատեսում է անում։ Քրեական իրավունքն ու դատավարությունը կանխատեսումներից այդքան էլ մոտ չեն։ Դրա համար կապացուցիչ կարող եք ենթադրել, պարոն Բաղդասարյան, որ կասկածի տակ եք դնում ինչ որ առնող սահմանադրական դատարանի որոշումը, ասում եք հիմա էլ համաձայն չեմ այդ որոշմանը։ Իմ ասածը մասնագիտական անհամաձայնություն է, ես նախորդ ինստիտուտից հետո էլ հարցին պատասխանել եմ։ Մասնագիտական առումով այո, գտնում եմ, որ չկար այդ խնդիրը։ Էլի պետք է ասեմ հարգանքով ցամանադրական դատարանի ինստիտուտի եւ կայացված դատական ակտի նկատմամբ, որտեղ կոռեկտ չեմ համարում դրան վերաբերվել վիճարկման ձևով, բայց ես գտնում եմ, որ այն ինչ որ ասել եմ նախկինում, պետք է մնամ այդ կարծիքին։ Մի քանի պատճառով հակասահմանադրական ճանաչված նորմը քրեական օրենսգրքում եղած քիչ նորմերից էր, որը կատարելագործման այդքան փուլեր էր անցել,
2009 թվականին այդ նորմը, որ նախատեսվում էր, այդ ժամանակ էլ դիմել էին Վենետիկի անձնաժողով, ստացվել էր դրական եզրակացություն, Սահմանադրական դատարանը դիմումի քննարկման շրջանակներում դիմեց Վենետիկի հանձնաժողով և մարդու իրավունքների Եվրոպական դատարան, ստացավ կարծիքներ, որոնցում հիմքեր չկային խոսելու այն մասին, որ անորոշությունա։ Ես չեմ մեկնաբանի պաշտպանության կողմի մեկնաբանությունները, որովհետև երևի տրամաբանական է, որ իրանք այդպես մեկնաբանեն։ Ամեն դեպքում մենք դեռ այն ժամանակ պաշտոնական հաղորդագրություն ենք տվել, որում նշել ենք, թե հանձնաժողովը և Եվրոպական դատարանը ինչ են ասում։ Իսկ իրենք ասում էին մեծ հաշվով են, ինչ որ մենք էինք ասում դատական նիստերի դահլիճում։ Որոշակիությունը յուրաքանչյուր նորմի, դա այդ նորմի զբխող հնարավորությունն է հասկանալու, թե ինչպես պետք է կառուցես քո վարքագիծը։ Իսկ դա կարող ես անել նաև գիրք կարդալով, իրավաբանին դիմելով։ Եթե դու ինքդ դա չես հասկանում, դա դեռ չի նշանակում, որ նորմը անորոշ է։ Ավելին, Վենետիկի հանձնաժողովը չէր կարող բերել մի օրինակ որևէ պետության, որտեղ այս բնույթի նորմը ավելի որոշակի է։ Ավելին, օրինակներ էր բերել, որ եվրոպական մի շարք պետություններում այս բնույթի հանցակազմերը ձևակերպված են բլանկետ որպես, ունենալով ամբողջ սահմանադրությունը, հղում ամբողջ սահմանադրության վրա։ Այն դեպքում, երբ որ մեր քրեական օրենսգրքում եղած նորմը, որը սահմանադրությանը ակասող ճանաչեց, հղում էր կատարվում կոնկրետ նորմերի, եւ այդ կոնկրետ նորմերում կային ամրագրված կոնկրետ սահմանադրական արժեքներ, սահմանադրական կարգ եզրույթներ վիճարկվում, դրա շատ պարզ մեկնաբանությունը կար, այդ մեկնաբանությունը նաև սահմանադրական դատարանի մեկ այլ որոշման մեջ։ Դրա համար ես գտնում եմ, որ այդ անորոշության խնդիրը չկար։ Հիմաներողություն, որ մասնագիտական առումով սահմանադրական դատարանի որոշումը ինձ չի համոզել, որ ինքը անորոշ է։ Վախումցյան ժամկետ չկա այստեղ 309 պաշտպանական կողմից։ Եթե ճիշտ եմ ասում, ֆնդում էր, որ վախումցյան ժամկետները, այո, վախումցյան ժամկետի խնդիր կա, բայց վախումցյան ժամկետները վարույթը բացառող էմսի հանգամանքներ են, որոնց գործադրման համար անհրաժեշտ է մեղադրյալի ամբաստանյալի համաձայնությունը։ Հետևաբար, եթե Ռոբերտ Քոչարյանը եւ մյուս մեղադրյալները, ամբաստանյալները կհամաձայնեին, որ 309 հոդվացի 3-րդ մասով վաղեմության ժամկետների անցածնելու հիմքով հետապնդումը դադարեցվի, կդադարեցվեր։ Բայց քանի դեռ ռանձը համաձայն չի, ինչպես նաեւ Վճռաբեկ դատարանն է բազմաթիվ անգամներ ասում եւ ինչպես հենց գաղափարն է վարամության ժամկետների որպես քրական հետապնդումը բացառող հանգամանք, անձը իրավունք ունի ռեհաբիլիտացիայի, իրավունք ունի, որպիսի հասնի դատավճրի։ Այսինքն այդ իրենք պետք է որոշեին, կհամաձայնեին, որ վաղեմության ժամկետները անցածնելու հիմքով դադարեցվի, կդադարեցվի։ Արդարացման հիմքով, այլ վաղեմության։ Այո, ոչ արդարացնող հիմք է, ոչ ռեհաբիլիտացիոն հիմք է դա։ Չի պահանջվում մեղադրանք ընդունել, պահանջվում է համաձայնել, որ այդ հիմքով դադարեցվի։ Իսկ հիմա վերավորակման հնարավորության, եթե սահմանադրական դատարանը նման հնարավորություն կա, հնարավորության դեպքում դարձավ պետք է մեղադրյալների համաձայնությունը ստանալ այդ հոդվածով։ Բոլոր դեպքերում, ցանկացած իրավիճակում, ցանկացած դեպքում ոչ արդարացնող այդ հիմքերով հետապնդումը կարող է դադարեցվել, եթե անձը համաձայնություն տվել է։ Մտա եւս գործին եւ մնացած գործերին ավերաբերվում ու անկախ փուլից։